Շարունակում ենք ծրագիրը, եթերում է RT News-ն է հարգելի հեռուստադիտողներ, եւ այժմ մեր թաղավարում հյուր ունենք, մեր հյուրը նաեւ ձեր հյուրն է, իսկ մեր բոլորիս հյուրը Հովհաննես Դավթյանն է, ընդհանրապես մեկ ժամ առաջ ժամանած Միացյալ Նահանգներից բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ օդանավակայանից ուղակի ARTN, որովհետև մեր հեռուստադիտողները, որ պոտենցիալ ձեր հանդիսատեսն են վաղվա եւ մյուս օրվա ներկայացումների, անհամբերությամբ սպասում էին ձեզ։ Շատ շնորհակալ եմ, ես էլ եմ ուրախ, որ ձեր հյուրն եմ, ուրիշ տարբերակ չկա, այնպես ստացվեց այս անգամ, միանգամից օդանավականից, եւ ես էլ մեծ ուրախությամբ ու մեծ սիրով, կարոտով իմ հանդիսատեսին եմ սպասելու։ Ոնց եք, լավ եք։ Լավ, լավ, շնորհակալություն, ես էլ ձեր պոտենցիալ հանդիսատեսն եմ եւ անհամբերությամբ սպասում եմ վաղվան եւ մյուս օրվան։ Ամուսնացավ հունվարի 14 շաբաթ, ասեմ, չասեք, չասեց, հունվարի 15 կիրակի։ Այո։ Տարբեր ներկայացումներ։ Տարբեր ներկայացումներ, երկուսն էլ ժամ ու կես տևողությամբ, ամուսնացավը կանանց եւ աղջիկների թեմայով բացառապես, իսկ ասի ասեմը ամեն ինչ կա այնտեղ, մեր առօրյա ակտուալ հարցերը, խնդիրները, երկուսն էլ դες գովել չեմ սիրում իմ առածը, բայց փորձի հիման վրա շատ ուժեղ ներկայացումներ են, իհարկե, շատ 20 անգամ եւ ավել ամեն մեկը, եւ հիմա հերթը հասավ Լոս Անջելեսի հանդիսատեսին, այո, իսկապես երկար սպասված, նոր ճանապարհին մտաբերում էի, քանի տարի չեմ եղել, 4 փաստորեն, ես 3 եի հիշում, հա, ոնց անցնում ժամանակը, 4 տարի, այո, փոքր երեխա է վերջում, այո, եւ ինչպեսին էր ձեզ համար 2022 թվականը Հայաստանում, հետաքրքիր է, քանի որ տարին ավարտվեց, նոր է սկսվել, նորը ինչ ակնկալիքներ ունեք 23-ից։ Դե եթե մասնագիտական առումով ես շատ գոհ եմ, ահագին բաներ արեցինք եւ շատ ավելի մեծ ծրագրեր կան 23 թվի հետ կապված, իսկ եթե հարցնում եք երկրի վիճակի հետ, բոլորս դե գիտենք, չգիտեմ, ինչ որ on կայուն անորոշ վիճակ կա ու տարբեր բաներ են խոսում, ես քաղաքականացված չեմ եղել երբեք եւ կամ հիմա, բայց որպես զուտ քաղաքացի, հա, Հայաստանի Հանրապետության, ուզում եմ, որ խաղաղ տարի լինի եւ տա Աստված, որ այդպես լինի։ Խաղաղ ամփորձանք տարի թող լինի։ Դա Աստված իսկապես, որ այդպես լինի։ Ամուսնացավը ձեզ էլ է վերաբերում, կարծեմ, չէ՞։ Այդ փակագծերը չբացենք, որ բացենք վաղը չեն գա լանդերմանում։ Կբացենք վաղը լանդերմանում, այո, վաղը։ Կբացման մեջ բացվում են։ Ասացիք կանանց աղջիկների համար բատղամարդիկ։ Բատղամարդիկ։ Կանանց մասին, ոչ թե համար, կանանց մասին, թե համարդկանց համար, տենց հաստացվում։ Էս ներկա։ Հիմա կանայք գալու են, որպեսզի տեսնեն ինձ մասին, ես ինչ երեք ասում, տղամարդիկ էլ գալիս են, որ տեսնեն ինձ կանանց մասին, ինչ ենք ասում։ Հասկանալի է, հետաքրքիր է։ Լավ, բայց ես խեղճ հեռուստադիտողը, պոտենցիալ հանդիսատեսը ո՞նց ընտրություն անի։ Երկուսին էլ պետք է գա։ Պետք է ասելով, որ լրիվ տարբեր բաներ են, բայց ընտրություն անելը տարբերություն չկա, երկուսի ժամանակ էլ ժամ ու կես երաշխավորում եմ լիաթոք ծիծաղը։ Ուղղակի թեմատիկան արդեն հանդիսատեսի ընտրությանն է։ Եվ հետաքրքիր է, ես եւ հանդիսատեսը արդյոք կտեսնենք տարբերություն ամուսնացավից առաջ Հովհաննեսի ու այս ներկայացման մեջ։ Այդ դուք էլ պետք է գաք, չէ՞, ոնց որ ոնց ասացիք, դե համեցեք վերջում, կարծում եմ, էլի արդ կլինի, կզրուցենք ձեր կարծիքը, կասեք։ Ես փորձում եմ ինչ-որ բան բացել, ասեք, չեք ուզում ասել անել։ Ինչ ասեմ, կոնկրետ, տարբերությունների մասին։ Ճանապարհը ինչպես էր։ Ճանապարհը շատ հետաքրքիր ու միևնույն ժամանակ դժվար, ինչպես միշտ։ Ես մի քիչ էմոցիոնալ եմ ու չեմ կարողանում տենց անջատվել, քնել ամբողջ ճանապարհին լարված, հա, դրա համար մի քիչ հոգնած եմ, շուտ պետք է հանգստանալ եւ տրամադրվել արդեն ներկայացումներին։ Մանավանդ որ երկար չեմ մնալու, մի քանի օրով եկել եմ, խաղում ես ներկայացումները, մի 4 օրից գնում եմ արդեն Ֆրանսիայի հյուրախաղերն են սկսում, Բելգիա, հետո Ռուսաստան, ասես ինչ որ տուրա ինձ մոտ հումար չէ։ Մենք Հովհաննես Դավթյանի դիտանական աշխատանքը 2 օր թռել է մոտավորապես, 1 օր։ Հա, 1 օր օթում, հետո 2 օր խաղալու եմ։ Հիմա կհասցնի մի քիչ քնել, վաղը արդեն ներկայացման, որ գելի հեռուստադիտողներ դերասանի կյանքը, չէ՞։
հաստատ։ Այո, լավ դերասանի կյանք է ստեղծում, ես ասում եմ հաստատ։ Շնորհակալ եմ։ Անամփեր բոլորը սպասում են եւ նոր բան կա, որ խաղացել եք արդեն, բայց դեռ այստեղ չի ներկայացվել եւ կուզեք։ Այո։ Ինչ է։ Կա, հիմա չեմ խաղալու, հիմա ամուսնացավ եւ ասի ասեմը, այնտեղ կան խմորումներ ներկայացումը։ Եվ Ամանորյա ներկայացումը, որ երկու օր առաջ վերջացրեցի այդ ցանկը Սունդուկյանի անվան թատրոնում Հայաստանում ու արդեն սկսեցի ուրախալ։ Մշտական հանդիսատեսը Երևանում մտակրքիր է, թե զգացել եք, ունեք այդպիսի վիճակագրություն։ Վիճակագրություն ճիշտ ասած հստակ չեմ տիրապետում, նույնիսկ շատ ժամանակ եղել է մեր թիմի տղաներին խնդրել եմ իմ հետաքրքրության համար, ասել եմ մի հատ պատտվեք ներկայացման վերջում կամ ընթացքում, նայեք դարիճում, ոչ թե նույն դեմքերը, տարիքային, ինչ տարիքի է իմ հանդիսատեսը, տենց էլ չեմ հասկացել եւ դա ուրախալի փաստ է ինձ համար, որտեղ ասում են դպրոցական ավագ դասարանների տարիքի երեխաներից մինչեւ 70-80 տարեկան պապիկ տատիկներ կան։ Եվ դա շատ հաճելի ու կարևոր փաստ է, որովհետև բոլորն են փաստորեն հասկանում Հովհանես Դավթյանին կարոտում սպասում։ Եվ կարոտաց հանդիսատեսը վաղը ամսի 14-ին եւ մյուս օրը ամսի 15-ին Լանթերման աուդիտորիումում կարող է հետևել ներկայացումներին Հովհանես Դավթյանի։ Հունվարի 14-ին ամուսնացավ, հունվարի 15-ին ասի ասեմ, չասեք, չասեց։ Շնորհակալություն։ Ես սպասեմ բոլորին, ձեզ էլ է թվում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն հյուրընկալելու համար։ Հաջողություններ, բարի գիշեր ասեմ, գնացեք, կստացեք։ Իսկ մեր ծրագրում այժմ դարձյալ Կովաստային դադար։